Արձանագրություն զնության մասին 01 մարտի 2023 թվական քաղաք Երևան արձանագրությունը կազմել է ԱՎԱ և ՆՆՊ վարչական շրջանային քննչական բաժնի ԵԿԴԿ-ի միջև դասի խորհրդական Սարգիս Հակոբյանյանի կողմից օրենսդրությունից հոդվածների մեջ բերում զնումը սկսվել է 13:00-ից 13:00-ին զնումը ավարտվել է 14:50-ին զնության ընթացքում պարզվեց հետևյալը Զնության ընթացքում պարզվեց, որ թվով 2 թերթից բաղկացած, որի զնության ընթացքում պարզվեց, որ արկա է facebook.com կոտորակ Ադիբեկյան կետ Արմինե հղում։ Facebook սոցիալական կայքերի միջոցով զնության ենթակեցի հիշարը հղումով արկա անձի անհատական էջը, որի ընթացքում պարզվեց, որ այն ունի անձի Նիկոլ գրառման լուսանկարը, հետագա զնության ընթացքում պարզվեց, որ վերջին ընկերների դաշտը անհասանելի է, սակայն արկա տեղեկատվություն, որ վերջինս ունի 648 հետևորդներ։ Հիշատ տեղեկատվությունը լուսանկարի տեսքով կսեց քրեական մարտի նյութերի 1 թե։ Լուսանկարների զրույցան արդյունքում պարզվեց, որ արկա է, եթե Փաշինյանը չդիմի Հիտլերի վերջին քարին, ապա նրան սպասում է Հերբերսի ճակատագիրի հրապարակումը։ Հիշատ հրապարակման զրույցան ընթացքում պարզվեց, որ արկա է 47 տանձած կողմից հավանելու վերաբերյալ տեղեկատվություն, որ 4 մեկտաբանությունների վերաբերյալ տեղեկատվություն, ինչպես նաև թող 2 անձած կողմից հրապարակման կիսվելու վերաբերյալ տեղեկատվություն։ Զնության ընթացքում պարզվեց, որ արկա է Եվգենիա Նարեկ Մասունյան անվան օգտատիրոջ կողմից ինքը պետք է ինքնի Քադաֆի օրը, բայց մինչև պիտի հանդեսի ալփի միսը նոր գողկոսակի գրառումը հաջորդի զնության ընթացքում պարզվեց, որ արկա է հայազգացել գրական պանձի կողմից քիչ առաջ ընկերպեցի նոր շկերպնը ուդը ձեր կանկան, որի են խպի սատկի պրսնենք գրառումը, հետագա զնության ընթացքում Facebook սոցիալական հարթակի միջոցով փնտրման համակարգով փնտրվեց Եվգենիա Նարեկ Մասունյան անվանով օգտատերը, որի ընթացքում պարզվեց, որ անձնական լուսանկարը և ընկերների դաշտը սահմանափակված է, տեսանելի չէին լուսանկարները և կսեց զնության անձնացում 1 թերթ։ Զնության ընթացքում Facebook սոցիալական կայքերի միջոցով փնտրեցի հայ ազգասերը օգտանալով անձի հիմնասերու նպատակով որպես Նեպալ օգտագործող։ Հայ զինանշանը սակայն նույն պատկերով անձ չհայտնաբերվեց, հայտնաբերվեց նույն անվանումով այլ անձ հետևել հղումով։ Ար համապատասխան էջը Արմինե Ադիբեկյան Living Yerevan Armenia 648 followers Արմինե Ադիբեկյան քեզ հենց դիմավորում է Անժելա Էլիբեգովա վերջին կողմից կատարած գրառում քեզ հենց դիմավորում է կաֆեներում հանգլերեն գրառումներ Արմինե Ադիբեկյան Արմինե Ադիբեկյան Ջերխաստանում դասականներին սկսել ուսումնասիրել Եվգենիա Նարեկ Մասունյան էջը Հաջորդը զնման արձանագրություն Կորստերտ 36-37 Արձանագրություն զնության մասին 31 մայիսի 2023 թվական քաղաք Երևան այն կազմել է ԱՎԱ և ՆՆՊ վարչական շրջանային քննչական բաժնի ԵԿԴԿ-ի միջև դասի խորհրդական Սարգիս Հակոբյանի կողմից զնության ընթացքում պարզվեց հետևյալը Զնության ընթացքում պարզվեց, որ մեղադրական եզրակացությունը կազմել է 2023 թվականի հունիսի 8-ին Երևան քաղաքում ըստ մեղադրանքի Արմինե Արամյանի Ադիբեկյանի 2 դրվագ Հայաստանության քրեական ձեռքի 137-7-2-ի այն կազմված է 7 հերթի։ Զնության ընթացքում պարզվեց, որ Արմինե Արամյանի Ադիբեկյանի մեղադրանքի առաջադրել այն առաջի կատարման համար ու նա անցած հանրային գործունեության պահանջված ծայրերը համակարգեշտ եղանակով վիրավորել է հասարակական գործունեության զբաղվող մի շարք պաշտոնատար անձանց արժանապատվությունը տեղեկատվական տեխնոլոգիաներ օգտագործելով տարածել է անձանց վերաբերյալ ծանր վիրավորված պահանջություններ, որպեսզի գործողությունն արտահայտվեն հետևյալ Արմինե Արամյանի Ադիբեկյանը հաղորդակցական տեխնոլոգիա հանդիսացող